Այս տարի ես ստացա ամուսնության առաջարկություն եւ նշանվեցի։ Ընդունվեցի համալսարան իմ ուզած մասնագիտությամբ։ Տեղափոխվեցի նոր, ավելի մեծ բնակարան։ Այս տարի դարձա 30 տարեկան։ Instagram-ում դարձանք 200 000 հետևորդ։ Թիմս համալրվեց երկու հրաշալի աղջնակով։ Մեկնեցի իմ երազանքների երկիր Ճապոնիա։ Կազմակերպեցի սեմինար Create and Influence։ Ինչպես ամեն տարի, այս տարի եւս կազմակերպեցի Secret Santa։ Վերջապես երկարացրեցի եւ վերականգնեցի առողջ մազերս։ Առաջին անգամ թռա first class-ով եւ business class-ով։ Իսկ վերջին հաջողության մոմն էլ վառեմ՝ մեկ կլոր տարի իմ ֆիզիկական եւ հոգեբանական առողջությանը շատ մեծ ուշադրություն դարձնելու, մշտապես ջիմ այցելելու, հոգեթերապիայի գնալու եւ մյուս մնացած բարիքների համար։ Իսկ caption-ում կթողնեմ բաներ, որոնք չհասցրեցի կամ ձախողեցի այս տարի։